میخواست کم نورمال هست زرا بچم این چاسه وای وای تغییر که یه جایلی رو بابشه هراش کن کس هست یه ساسه میمان هست زرا بچم زیبور نرده چه؟ زیبور نرده بر سانل حیازی زیمور سانل بانا گناه تازه کاز بانی ماست نورمال بای بای کائنا تنه ور میکی نوات موزمه ماست میکی ور حال آنگل او هیواندارا ای چاست نیم چاست هست من چه هیواند چاید کاب بام داز ور کار ور حق دیگه ایسی سارتنینگ ایریوانا پاشپانه لو لین نگان ایش میازینه وای که از مشاروات زیر ایسلوچان کباکچام گمارتا کیرامات آرتیگال گنده به داویتنم پروسه میچی چمی پاشپانه چونه لوا Biraz çıkaylı tulası. Çok Ramin'in çanı kur. Manavan tüseri mer zimor ilan. Mişt minak çizga, lavızga vurdu ve sor. Yeterim kaynat zimoru. İnisun vets, inisun yot tıbı erekete. Sağ iste kaynat vets, inisun togosu erekete, tay erekete. Kapçuni te vorin istaste, te vorin esen mi teğna, te vorin istegal, vorin istajar. Tarek kan tornerinin artın tarayan. Կենտրոնի երկրպայ բաժանմունքի դահաներով, ազատամարտիկներով եւ ոչ ազատամարտի, ովքեր որ երբեք չեն մասնակցել ազատամարտին, այստեղ ենք երևի թե ամսի 2-ից 3-ից դիրքեր բարձրացել ենք, հերթափոխով փոխվել ենք, ոտորից եւս պատրաստվում ենք բարձրանալ դիրքեր, տրամադրությունը մարտական է, ոչնչի պակաս չունենք, ոչ մի բանի կարիք չկա անտարբերապես ոչ դասը ոչ միայն մի մանուլից իմ ընկերների անունից կամ ուրականներ այլ նաև զինվորականների անունից իրավիճակը հարաբերական անդոր է պատրաստում ինչպես պատրաստում մնացածը այդպես չենք մտադրություն չունենք իջնելու Երևան ոչ մեզ մեր ղեկավարությունը չհրահանգի չպարտադրի որ իջնենք Երևան այստեղ քիչ գործեր ունենք գիսաթողված պետք է ավարտենք Զինվորների կողքին որ կանգնում ես, ասում ես, որ նրանց արունը 1800-ի տակ ուղեղները ամեն ինչը աշխատում։ Բնականա մենք մարտական ենք, եկեր ենք, գնալու ենք մինչև վերջ։ Նույն մարտական ոգով կշարունակենք, դա հակառակորդ թերս մեկ անգամ համոզվես, որ մենք մեր դիրքերում ենք, հայ ժողովուրդ, հայ զինվորը իր դիրքերում է եւ կես քայլ անգամ հետ քայլ չի։ Ուզում եմ ասեմ, որ հակառակորդը դեր դասեր շատ կքաղի, դեր դասեր չնայած իր բազմաքանակ կորուստներին եւ բազմաքանակությանը։ Իրանք համարյա կարելի ասել գլխաքանակ են։ Լավ, մեր հարաբերության այն մարդիկ, ովքեր ի վիճակի են այսօր, մասնակցել են եւ պատրաստ են մասնակցել։ Շատ-շատ են ցանկացողներն էլ կամավորներն էլ, բայց դե բավական անում այսքան։ Մարտական ոգին բարձր է ու միշտ բարձր կլինի, թե զինվորների, թե ազատամարտիկների։ Ազատամարտիկներն էլ այսօր մենք կանգնացենք մեր զինվորների, մեր բալիկների կողքին, կարելի ասել նրանք մեզանից չեն տարբերվում։ Այնքան փորձ ունեն, այնքան նվիրված են այս ազգի տարածքի հողի համար։ Հողան չշեփոր, թող զառնեն զանգեր, վերջ խնդրության մեր ժամն է հասել, թող թղայմանա, մերն ենք թշնամին, հայը չի մոռնա իր ոսոխային, շատ կոտորվեցանք, բայց մենք չմեռանք, շատ հալածվեցանք, բայց մենք չկորանք, Եվ համայն աշխարհ թող լավ իմանա, հայը միշտ կարևոր և գիշտ կես կվենա, թող համայն աշխարհ թող լավ իմանա, մենք հայրս կանք ու պիտի մնանք։